Կորոնավիրուսի պայմաններում բնականոն կյանքից հնարավորինս չշեղվելու տարբերակ վարչապետի պաշտոնակատարը համարում է պատվաստումը, իսկ այդ գործընթացը Հայաստանումս նրա պատշաճ մասշտաբներով չի իրականացվում։ Այս պայդրությամբ Հայաստանում պատվաստված է ընդամենը 2690 մարդ, ինչ խայտառակ ցածր ցուցանիշ է։ Հայաստանն այս պահին ունի AstraZeneca և Sputnik V պատվաստանյութերը որոշակի չափականակ, առաջիկայում Չինաստանից կհասնի։ Պատվաստանյութը հասանելի է 18 տարին լրացած յուրաքանչյուր քաղաքացու։ Նիկոլ Փաշինյանը պատվաստված քաղաքացիների թիվը տվյալ երկրի որակի նշան է համարում ու դիմում գործընկերներին։ Եկեք պայմանավորվենք, որ մի շաբաթվա ընթացքում դահլիճում ներկա բոլոր մարդիկ կպատվաստվեն։ Փաշինյանը պատվաստումների ոչ միայն առողջապահական, այլև տնտեսական բաղադրիչն է կարևորում։ Մեր զբոսաշրջային բիզնեսը այս տարի նույնպես կարող է շատ մեծ պրոբլեմներ ունենալ։ Եվ այստեղ շատ կարևոր եմ համարում, որ խլացվեն բոլոր այն ձայները, որոնք արշավանք են սկսում պատվաստումների դեմ, զինված ուժերում էլ պետք է իրականացվի պատվաստման գործընթացը, ընդհանրապես պետական մարմիններում։ Մենք այդ առաջնորդությունը պետք է ստանձնենք, որ բոլորը տեսնեն, որ մենք բոլորս պատվաստված ենք և շարունակում ենք կենթանի մնալ։ Հայաստանում պատվաստման գործընթացը կամավոր սկզբունքով է իրականացվում, ճնշում չէ արդյոք վարչապետի պաշտոնակատարի այս հանձնարարությունը։ Որևէ ստիպողաբար մոտեցման հարց չի եղել և եղել է հորդոր սկսել սեփական օրինակից։ Անահիտ Ավանեսյանը նախորդին AstraZeneca-ով է պատվաստվել ընդհանուր առմամբ իրեն լավ է զգում։ Երեկոյան մի փոքր ասպես թուլություն, մկանային ցավ, բայց այսօր արդեն այդ բոլոր նշանները կարծես անցան։ Մինչ Հայաստանում մարդկանց հորդորում են պատվաստվել, միջազգային հանրությունը Ադրբեջանին տարբեր բանաձևերով փորձում է ստիպել վերադարձնել հայ ռազմագերիներին։ Նիկոլ Փաշինյանն ասում է, Ադրբեջանը չի կատարում ստանձնասպարտավորությունները և այս հարցում հույսը հենց միջազգային կառույցների հետ է կապում։ Վերջին շրջանի միջազգային ակտիվությունը կապված գերեվարված անձանց խնդիրների հետ շատ կարևոր է և մեծացնում է լավատեսությունը, որ մենք այս հարցում կունենանք կոնկրետ արդյունքներ։ Իսկ օրակարգային հարցերով գործադրին նիստին սահմանում են արդյունաբերական կանեփի աճեցման առնչվող մի շարք կարգավորումներ։ Թույլատրվելու է արտադրությունը, այդ թվում մշակությունը և վերամշակումը, թույլատրվելու է ներմուծումը, արտահանումը և մեծացած առևտուրը։ Որքանով այս նոր ուղղությունը կնպաստի տնտեսության զարգացմանը, հաշվարկներ դեռ չկան, իսկ ընդհանուր առմամբ տնտեսական ակտիվության այս պահի ցուցանիշներն էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատարի սրտով չեն, բայց Վահան Քերոբյանը լավատեսությունը չի կորցնում։ Իմ մտածած կամ մեր հաշված 7-7.5-ի փոխարեն նախնական տվյալներով 3.8%-ը հայտարարվել, բայց դա միևնույն է, ապահովելու է մեր երկնիշ տնտեսական աճը տարվա վերջին։ Իսկ ինչ կանի Քերոբյանը, եթե երկնիշ տնտեսական աճ այդուհանդերձ չապահովվի։ Հրաժարական եմ տալու։ Լավ, գոհ եք։ Արփնետ Համրազյան, Աշոտ Ադումյան, Դրաբեր։